Mir azgi hamar amena huzur amena neshvat tone sae kuluchen ke padrastum yev sksumen ke depi araj otu amen inch bnutsune martkutsune tsnum tsakhkma tu mer melaki taus tu mer hayut ashkharin khagutsum biri amena karevore mer hayut ashkharin arif shatutsum Եզդիական օրացույցում այսօր տոն է կլոջ կամ տարեմուտի գաթա։ Երեք երեկոյան, ինչպես ընդունված է եզդիական ավանդությամբ, մարտի 14-ից հետո առաջին չորեքշաբթի օրը ընտանիքի ամենատարեց կինը թխեց կլոջը, որն այսօր պետք է կտրվի տան մեծի կողմից և բաժանվի ընտանիքի անդամներին։ Ընդունված է, որ կլոջը պատրաստվում է ըստ եզդիական կրոնի 7 հրեշտակների անունով և ընտանիքի անդամների անուններով։ Թխելուց առաջ կլոջի խմորի մեջ ուլունք կամ մետաղադրամ են դնում։ Եթե ուլունքը բաժին է հասնում սրբի կամ հրեշտակի, ապա նա այդ տարի համարվում է ընտանիքի հովանավորն ու պաշտպանը, իսկ եթե ընտանիքի անդամին է բաժին հասնում, ապա այդ տարի նրան մեծ հաջողություններ են սպասվում։ Կլոջի տոնը խորհրդանշում է նոր տարվա գալուստը, նոր կյանքի սկիզբը, որը ըստ եզդիական ավանդության սկիզբ է առնում գարնանը։ Կլոջը մենք ասում ենք գարնան տոն, տարի սկիզբը։ Մենք ասում ենք Մելեք Զայդին, Մելեք Զայդին կոչվում է երկիրը ծլմա, երկիրը ծաղկմա, մի ամեն ինչը, թեկուզ շարժ, թրջուն կամ ծաղի կամ կյանքը, սա սկսում է ծլել ու ծաղկել, դրա համար ասում են գարնան տոն։ Գարնան տոնը Մելեքի Տաուսի տոնը, ասում են սեզդի ադարի, հատանի հիջդի ադարի, ազմանը Մելեքը կատե խարի, ավբնի դարի, չուսերի դարի, ուրեմս մեր արևելագետ Արշակ Փոլադյանը, արևելագետ ինքն է գրում, որ երկիրը բաղադրված էր ջրով, Աստված իր ամենասիրած հրեշտակին, որը կոչվում էր Մելեքի Տաուս, Մելեքի Տաուսը Սիրապարգի պատկերով իջավ աշխարհը, ուսումնասիրում է աշխարհը և նա վերադարձում է Ասումոտ։ Աստված Մելեքի Տաուսին տալիս է 6 հրեշտակ, Մելեքի Տաուսին նշանակում է Գերագույն հրեշտակ, Գերագույն հրեշտակ, երկրագնդի Արարիչ, Արարիչ, հրեշտակապետ։ Դրա համար այս տոնը կոչվում է Մելեքի Տաուսի գարնան տոնը, երկրագնդի Արարիչ։ 7 հրեշտակները, այս գլուճը, որ պատրաստել են, ասել են մեր մեծ, ով կարա հզոր լինի, որ կտրտում են, հասնում է Մելեքի Տաուսին, դրա համար Աստված Մելեքի Տաուսին, ասում են Գերագույն հրեշտակ, հասել է Մելեքի Տաուսին, դրա համար ոնցոր այդ 6 հրեշտակները անձում են Մելեքի Տաուսին։ Կլոջը պատրաստվում է 7 համից, ձու կամ ալու, ջուր, յուղ, և տան տիկինը, տան տիկինը այդ պատրաստում է, տան տղամարդը, այդ կլոջը կտրտում է։ Ուրեմն ես մենք գաթան, որ թխում ենք, կա 7 հրեշտակների համար առանձին մի հատ թխում ենք հրեշտակների համար, դե պարզա, որ հրեշտակների փայ առանձին է, ոչ թե մեր հետ չի կարա լինի, որտեղ մենք մարդ ենք, իրանք հրեշտակ։ Միաց հարկացը հատուր 7 հրեշտակների համար և սա տան բոլոր անդամների համար, քանի տան մեջ քանի հոգի կան, դրանց համար կտրտվում է և մասի է բաժանվում, ուրախ ենք լինում այդ մորի են ասում, այդ ում բաժին են գավ, ոնց ասում են տարվա հաջողությունը իրանա։ Ուլունք ասվածը։ Ում բաժին են գավ, ոնց որ հաջողությունը, տարվա հաջողությունը ասում են այն մարդում, որ այդ գլուճը ուլունք ասում է իրան։ Մեր ազգի շնորհավորում եմ բոլորին, բոլորին Հայաստանից դուրս, Ռուսաստան, Վրաստան, Եվրոպա, բոլորի տոնը շնորհավոր լինի, մենք միշտ այս տոնը մեր համասրբությունն է, մենք միշտ այս տոնը հիշում ենք և բոլորին ողջունում եմ, առողջություն եմ ցանկանում, խաղաղություն մեր հայոց աշխարհին։ Տան մեծը ես եմ, ես ուզում եմ մի քիչ իմ փայը շատ լինի, ինձ եմ անում, որ հասնի ինձ, բայց չի ասում, չգիտեմ, ես խնդրում եմ, որ այսօր ձեր ոտքը խերով լինի, որ հասնի բաժին հասնի։ Դե թող ընտանիքն էլ գա, սկսենք կտրել։ Բարի։ Դե իսկ այս տարի Նաբոյանների ընտանիքում կլոջի ուլունքը բաժին հասավ Կևանյա Մալեին, նույն ինքը տան տիկնոջը։ Կլոջը Սերսալե, Բմբարեկ Փիրոզբը։